Ազդեցություն, հունվարի 10-ը. Երբ դու ինձ գաս, ես քեզ կտամ այն հավիտենական կյանքը, որ պատրաստել եմ բոլոր ինձ հավատացողներին. Այդ նոր կյանքը կփոխի քո ողջ էությունը, այլ կդառնա քո գոյության իմաստը, խոսքերը, որ դու կխոսես, ազդեցությունը, որ դու կունենաս. Այս բոլորը հավիտենական նկարագիր կստանա, որովհետև կբխի քո մեջ եղած կյանքից, որ իմ կյանքն է, հավիտենական կյանքը. Այնպես որ այս հատկությունները կապրեն հավիտյան. Հիմա դու տեսնում ես, թե որքան մեծ ու հրաշալի է հավիտենական կյանք ունեցող հոգու գործը, իր բարերը, իր ազդեցությունը անվերջ շարունակվում են դարերի միջով. Հարկավոր է խորհել այս ճշմարտությունների մասին, որ ես եմ քեզ տալիս. Սրանք մակերեսային իրողություններ չեն, այլ գաղտնի գանձերն են իմ թագավորության, ծածկված ու պահված թանկագին մարգարիտները։ Քո մտքում խոկա ու խորհրդացիր այս խոհը, սրանք քո սրտի ու մտքի գործը դարձրու։